Պետական համակարգում կոռուպցիոն դրսևորումները բացահայտող եւ մարդու իրավունքների խախտումների դեմ պայքարող կառույցների ղեկավարների նոր սահմանադրության նախագիծը ըստ էության զրկում է քաղաքական հայտարարություններ անելու իրավունքից։ Այսպես, ի տարբերություն գործող սահմանադրության, որտեղ այս առումով որևէ սահմանափակում չկա, նոր փաստաթուղթը սահմանում է, որ վերահսկիչ պալատի նախագահներն ու օմբուդսմենները մեջբերում են հրապարակային ելույթներում պետք է քաղաքական զսպվածություն ցուցաբերեն։ Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը մեզ հետ զրույցում նախագիծը որակելով մի կուսակցության ու մի կուսակցության նախագահի սահմանադրություն կարծիք հայտնեց, որ սա ևս մի քայլ է բռնապետություն հաստատելու ճանապարհին։ Սա բացարձակ չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ, որովհետև դա աշխարհում ընդհանրապես ամենաքաղաքական պաշտոններից մեկն է, եթե չի գողանում, չի թալանում, չի յուրացնում, ինչ մտավախություն ունի, որ վերահսկիչ պալատը տրվի ընդդիմությանը։ Արմեն Մարտիրոսյանը չբացառեց, որ սահմանադրության նախագծում նման սահմանափակում մտցնելու առիթներից մեկը կարող էր Իշխան Զաքարյանի շուրջ 2 տարի առաջ պայթած սկանդալը լինել։ Հիշեցնենք, վերահսկիչ պալատի նախագահը 2013-ին իր զեկույցը խորհրդարանին ներկայացնելիս խոսելով պետգնումների գործընթացում բացահայտված աղաղակող չարաշահումների մասին, կարծիք էր հայտնել, որ պետբյուջեի 70%-ը ռիսկի տակ է ու կոռումպացված ձևով է ծախսվում։ Օրեր անց հաջորդեց նախագահ Սերժ Սարգսյանի հորդորը. «Պարոն Զաքարյան, որևէ մեկը ձեր կարծիքը չի ակնկալում լսել։ Դուք հիասթափված եք, ոգևորված եք, դա ձեր անձնական խնդիրն է, ձեր տանը կարող եք դրա մասին խոսել»։ Վերահսկիչ պալատի նախագահ ինչ իրավունք ունի այդպիսի հրապարակային արտահայտություններ անել։ Արմեն Մարտիրոսյանը այսօր ասաց, որ եթե այս սահմանադրությունը ընդունվի, ապա ինչպես վերահսկիչ պալատի նախագահը, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանը որևէ լուրջ գործառույթ այլևս չեն կարողանա իրականացնել։ Միանշանակ մի կենտրոնից, մի ձեռքից վերահսկելի վերահսկիչ պալատ եւ մարդու իրավունքների պաշտպան է դառնում։ Ժառանգություն կուսակցության փոխնախագահը հիշեցրեց, թե ինչպես 2008-ի մարտի 1-ից հետո որոշակի ակտիվություն ցուցաբերած օմբուդսմեն Արմեն Հարությունյանը նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողմից բնութագրվեց որպես իր ամենավատ կադրը, թե դրանից առաջ ինչպես էր մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը խնդիրներ ստեղծել իշխանությունների համար։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանն էլ ասաց, սահմանադրությամբ այս սահմանափակումը միայն մեկ նպատակ կարող է հետապնդել։ Որպեսի պաշտպանը, մարդու իրավունքների պաշտպանը, քաղաքական հետապնդումների արդյունքում բանտերում հայտնված կալանավորներին պաշտպանելու իրավունք չունենան։ Եվ չես կարող խոսել մարդու իրավունքներից ընդհանրապես չանդրադառնալով քաղաքականությանը եւ քաղաքական հայտարարություններ չանելով, որովհետեւ դա ինքնին քաղաքական երևույթ է, մարդու իրավունքների խախտումը ինքնին, իսկ քաղաքական նկատառումներով խախտումը առավել եւս։ Քանի որ սահմանադրական փոփոխությունների գործընթացի մոտիվացիաներից մեկը իշխանություններին ավելորդ գլխացավանքից ու աղմուկից ազատելն է, ապա որոշ պաշտոնյաների քաղաքական հայտարարությունները սահմանափակելով փորձի արվում հանրապետականի համար էլ ավելի մեծ կոմֆորտ ապահովել։ Մեզ հետ զրույցում համոզված էր վերլուծաբան Հակոբ Բադալյանը։ Իշխանության ներսում նվազեցնում են տարբեր խմբերի մանևրի հնարավորությունը, սահմանափակում են նաև հենց իշխանության ներսում խաղի կանոնները եւ խաղի շրջանակները, որպիսի այդ ներքին հակասությունները նաև, որոնք անխուսափելի են, որպիսի նաև դրանք հստակ կառավարելի լինեն եւ անկանոն, անվերահսկելի գործընթացի չվերածվեն։